Խորմինասյան արդյոք նշանակում է, որ դուք բոլոր նիստերի ներկայանալու եք։ Նորմալ է, կա։ Բոլոր նիստերի, այն նիստերի քաղաքի բնականոն զարգացմանը մասնակցելու ենք, ներկայացնելու ենք մեր ծրագրերը, մենք նաև ունենալով 14 մանդատ կարող ենք հրավիրել արդահերթ նիստեր, ներկայացնել մեր օրակարգը, մեր նախընտրական ծրագրերում հայտարարած բոլոր կետերը բերելու ենք, հետևողական ենք լինելու, որպեսզի իրականանան, քանի որ այդ ծրագիրը մեր քաղաքի Գյումրու եւ գյումրեցիների մասին է։ Այսինքն մենք գյումրեցիներից չենք խռովում, ծառայում ենք մեր քաղաքին եւ մեր բնակչությանը։ Այնպիսի տպավորություններ, որ ընդհանուր հայտարարի եք դիպում կոմունիստների հետ, հա։ Կոմունիստների հետ ընդհանուր հայտարարի, չգիտեմ, ինչպես պետք է կանք, ճիշտ ասած, այդքան շատ ծանոթ չեմ, հոկտեմբերի գետ չեմ եղել, պատիվ չեմ ունեցել հոկտեմբերի լինելու, բայց ասենք անիմաստ եմ քվեարկել հանձնաժողովի նախագահի կամ տեղակալի հետ ուղղակի ասենք պոպուլիզմ է կամ ցուցադրություն, որին ես տեղ եմ։ Մարդիկ հանձնաժողովների մեր նախագահների կողմ են քվեարկել, այդ հանձնաժողովները համատեղ նախագահ, տեղակալ, անդամներ բոլորս միասին աշխատելու ենք, բնականաբար այն հարցերը, որոնց մեջ մենք խնդիր կտեսնենք, այն հարցերը, որոնք չեն վերաբերվի մեր քաղաքի ընդհանուր շահին, մենք դեմ ենք լինելու, բայց այն բոլոր հարցերը, որոնք իօգուտ է մեր քաղաքի զարգացման, այս ծանր վիճակից հանելուն, բնականաբար մենք մեր լիազորությունները օգտագործելու ենք, այդ հարցերին հետևողական լինելու ենք, ինչպես ընկեր Ղուկասյանը նշեց, որտեղ ասեց մենք ընկերով պետք է խոսենք, ընկեր Ղուկասյանը նշեց, ինչպես ինքն է խիստ լինելու, կրկնակի անգամ մենք ենք խիստ եւ հետեւողական լինելու, որովհետեւ այդ պաշտոնյաները իրենց լիազորությունները եւ պարտականությունները իրականացնեն պատշաճ օրենքի համապատասխան եւ ծառայեն գյումրեցիներին։ Քաղաքապետերի քվեարկությանը դուքան այդ դեպքում որևէ պաշտոն զբաղեցնելու եք, որովհետև տարբեր պաշտոններ շրջանառվեցին, որ ձեզ առաջարկել են կամ առաջարկել։ Եվ որպես հարցի լրացում պարոն Մինասյան, ինչու փոխքաղաքապետի պաշտոնում ԿՊ-ն տեխնատություն չառաջադրեց, հաշվի առնելով այն հանգամանքը, որ դուք մեծությամբ առաջին խմբակցությունն եք Բաղրամյանում։ Քանի որ հիմա այստեղ եմ, ասել եմ իմ մանդատս վերցնում եմ, որևիցե պաշտոնի չեմ հավակնում, ամենամեծ պաշտոնը Գյումրի քաղաքում ունեմ ես, 17200 ձայն ունեցող խմբակցություն եւ անձնավորություն եմ, իմ համար դա Հայաստանի Հանրապետության ամենաբարձր պաշտոնն է։ Չենք ներկայացրել փոխքաղաքապետի տեխնացու, որովհետև հայտարարել ենք, քանի որ իշխանությունը ձևավորվել է, համայնքային իշխանությունը ձևավորվել է ոչ դասական քաղաքականության պրոցեսների արդյունքում, հայտարարել եմ, որ քաղաքային իշխանության ձևավորմանը մենք մասնակցություն չենք ունենալու, այսինքն նաև անիմաստ է սեփական տեխնացուին ներկայացնել որպես փոխքաղաքապետ։ Դա կնշանակի համագործակցություն, դա կնշանակի կոալիցիա կամ հուշագիր, չգիտեմ ինչ, դրա համար հեռու ենք գնացել։ Բացառում եք ինչ-որ շրջանում կոալիցիա ձևավորել կոնկուրսի հետ։ Այո, բացառում եմ։ Իսկ ինչն է պատճառը։ Ես ուր կոմունիզմը ուր։ Արտահերթ ընտրությունների հարց այն ամենայնիվ ձեր օրակարգում դեռ կա, թե ոչ, որովհետև դուք մեկ անգամ հայտարարել եք։ Այդ արտահերթ ընտրությունների օրակարգը կլինի այն ժամանակ, երբ տվյալ ձևաչափով ձևավորված իշխանությունը սկսի ճակեր տալ, երբ սկսեն բախվել արդեն անձնական եւ քաղաքական շահերը, որը ես անխուսափելի եմ համարում։ Բայց օրինակ այսօրվա քվեարկությունը այդ մասին հուշում էր, այսօրվա քվեարկությունը այդ մասին հուշում է, ճաքեր լինելու են։ Տեսեք, այսօրվա քվեարկությունները այդքան մեծ էական նշանակություն չունեցող քվեարկություններ են, մարդիկ մյուս խմբակցությունները հայտարարել էին, որ ընտրելու են Վարդան Ղուկասյանի որպես Գյումրի համայնքի ղեկավար ընտրել են, չեն հայտարարել, որ տեղակալներ են
ընտրելու, եկել ընտրել են, դրանից հետո, ինչպես ասում ենք, ապրենք, կտեսնենք, ինչպես կընթանան, քանի որ 26 թվականին Հայաստանի Հանրապետությունում ազգային ժողովի ընտրություններ են, այս տարբեր քաղաքական ուժերը ես կարծում եմ նույն ճանապարհով չեն գնալու։ Ամենասյան այսինքն նիստերից մեկ քաղաքացիական պայմանագրին տեսնելու եք, այսպես Ոչ միայն տեսնելու եք, նաև լսելու եք, նաև հբարդանալու եք։ Մտահոգ ենք առ ժամանակ չենք տեսնում, դրա համար է գործընկերոջից հարցը։ 15 րոպե չեն թողնի։ Շնորհակալ եմ, զգացված եմ ընկեր Ղուկասյան։ Երբ կայացավ ձեր հաշտությունը, այս պահին դե դրանից Բայց ես կեշտված չեմ եղել, ընդհանրապես որից եմ եկել։ Սեղմեցիք, հա, շնորհավոր եք։ Բարևեցինք, շատ նորմալ։ Չէ, կոնյակ, պամպանյակով չեմ եկել շնորհավորել, բայց իհարկե մենք բոլորս հայ ենք, գյումրեցի ենք, ոնց կարող ենք չբարևել։ Երթնակալությանը ներկա չեք, պարոն։ Ոչ։ Հայտարարել ենք դրանից առաջ, երևի դուք ուշացել եք։ Այն ժամանակ հայտարարել ենք։ Ես եմ շնորհակալ ստերություն ժողովրդի։ Խմբակցության ղեկավարը ըստ էության Այո։ եւ խմբակցության դիրքորոշումը, կուսակցության դիրքորոշումը դուք եք հայտնել, այսպես ասած, ինչ եք պատրաստվում, հա, տեսեք կան քվեարկություններ, որ ծերմբա քվեարկեցիք, դեմ քվեարկեցիք։ Տեսեք եղան դեպքեր, օրինակ ես հետևում եմ մեր քաղաքադաշինքը նկատեց, որ դուք իրենց տեխնացուին կողմ եք քվեարկում, հաջորդ ձեր հանձնաժողովի տեղակալին միջ այդ ծերմբա են, բայց հետո կողմ քվեարկեցին։ Այսինքն ինչ է ստացվում, նայելու են ոնց է քվեարկելու, հա, քաղաքացիական պայմանները, Ես ուրիշների փոխարեն չեմ կարող ասել, ինչի կարող է նաև անձնական այդ մարդիկ կդել են մեկին պիտի ծերմբա քվեարկեն, այն մյուսի հետ հաշտ են եղել, կողմ են քվեարկել, ես իրենց փոխարեն չեմ կարող պատասխանել։ Խմբակցության դիրքորոշումը դուք եք հայտնել ըստ էության։ Միանշանակ մենք յուրաքանչյուր նիստից առաջ հավաքվելու ենք, անցկացնելու ենք խմբակցության խորհրդակցություն, որոշելու ենք ընդհանուր ամենից մեր ունեցած միտքը գաղափարը մեր կարծիքը հայտնելու ենք, ընդհանուր մեծամասնության կարծիքով ենք առաջնորդվելու ժողովրդավարական ճանապարհով։ Պարոն 3-4 ամիսների ընթացքում ինչ հասցրեցիք անել, ինչ կարևոր գործեր կարողացաք անել։ Գյումրեցիներին հարցրել, քաղաքի բնակիչներին հարցրել իրենք մասը։ Պարոն Յասյանի նախագիծ կներկայացնեք առաջիկա նիստերին, առաջին նախագիծը որ քաղաքացիական պայմանագիրը կներկայացնեք։ 1 ժամ չէ, մի կես ժամ առաջ է նիստը վերջացել, հաջորդ նիստի օրը ամսի 20-ին իմացել ենք, կես ժամում չենք հասցնի։ Բայց այն կանխատեսում որ Ղուկասյան, Վարդանի եւ Մարտուն Գրիգորյանի խմբակցությունները չեն համագործակցելու, այսօր տեսանք որ շանսեր կան համագործակցելու։ Այսինքն չի վկայում որ այդ կանխատեսումները կարող է չիրագործվեն եւ այնուամենայնիվ քաղաքում կառավարման ճգնաժամ չլինի։ Քանի որ ինքներդ ասեցիք կանխատեսումը պարտադիր իրականանալիք չէ։ Այսինքն կարող է եւ չլինի, բայց քանի որ մարդը ունի միտք, վերլուծության հնարավորություն, նաև կարող է կանխատեսումներ առնել քաղաքական առումով, հիմա է շատ արդիական է քաղաքական չէ կանխատեսումներ կատարելը, ամեն մեկս ունենք մեր պատկերացումը եւ իրավունք ունենք մեր կարծիքը արտահայտելու։ Ներքի պայմանավորվածություններ, հանդիպումներ, քննարկումներ ամեն դեպքում եղել են կամ նախատեսվում են, պարոն Մինասյան։ Որտե՞ղ։ Մյուս քաղաքական ուժերի հետ ավականու կազմում ընդգրկված։ Ոչ, չի եղել, չեմ մտածում, որ կարիք դու։ Մինասյան լոզովանիշի մասնակցելը վերջին բանում որոշեցիք, որովհետև նախապես ասել եք, որ չեք մասնակցել եւ Մեքենաների կայանելու տեղ չկար, որպեսզի առանձին չկային միասին։